Երևես պես մեր աշխատակարգով հենց այն կողմից սկսելով պարոն Պողոսյան ներողություն եմ խնդրում պարոն Պողոսյան ձեզանից ուրեմն ինչ է առաջարկում կոնկրետ ձեր կուսակցությունը 2-3 ուրեմն րոպեի ընթացքում հենց Շիրակի մարզում ինչ փոփոխություններ ինչու պետք է հենց վստահի ձեր կուսակցությունը ուրեմն ընտրողը խնդրեմ փոխանցեք հա միկրոֆոնը Մեն մեջ Դաշինքը ինչ է առաջարկում Շիրակի մարզի համար։ Մենք գտնում ենք, որ Շիրակի մարզը առանձին վերցրած, իր խնդիրներով, իր պրոբլեմներով հանդերձ, հնարավոր չէ առանձնացնել և առանձին ինչ-որ ծրագրեր առաջարկել միայն զուտ Շիրակի մարզի համար։ Մենք տեսնում ենք այս գլոբալ ամբողջ հանրապետության մասշտաբով, Շիրակի խնդիրները կլուծվի, երբ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը զարգանա, արդյունաբերությունը զարգանա, գյուղատնտեսությունը զարգանա, որի կոնտեքստում արդեն կարելի է առանձնացնել Շիրակի մարզում ինչ կարելի անել, որպես այդպիսին առանձին Շիրակի մարզ, մենք չունենք այդպիսի ծրագիր, որ միայն Շիրակի մարզի զարգացման խնդիրները առաջ է քաշում։ Որպեսզի շատ երկար չխոսեմ, ես երկու պառով կասեմ, Շիրակի մարզը զարգանալու համար իր պրոբլեմներով, բազմաթիվ պրոբլեմներով լուծումներ ստանալու համար պետք է, որ Հայաստանի Հանրապետությունը զարգանա, տնտեսապես հզորանա, դրա համար մենք առաջարկում ենք երկու բան, տնտեսական և քաղաքական ժողովրդավարության հիմնումը, ինչ է դա իրենից նշանակում, կարելի է երկար բացել, հավասարություն, արտարություն, դատական համակարգի ինքնուրույնություն, տնտեսության համար, արդյունաբերության համար ստեղծել օրինական դաշտ, հավասար պայմաններ բոլոր խաղացողների համար, զարգ տալ տնտեսության գերագատ ճյուղերին, մենաշնորների դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքար։ Այս եղանակներով տեսնում ենք երկրի տնտեսության զարգացումը, որի հետ նաև համակցված Շիրակի մարզը իր յուրահատուկ պրոբլեմներով արդեն լուծումներ կգտնեն։ Շնորհակալ եմ։ Այսինքն երկու բառով տնտեսության, տնտեսական և քաղաքական ժողովրդավարության հիմնում։ Շնորհակալ եմ։ Պարոն Պողոսյան, խնդրեմ։ Մեր կուսակցությունը ուրեմն հատուկ ծրագիր է մշակել, որ կոչվում է նաև կառավարական ծրագիր, ներկայացնելով ժողովրդի դատին։ Ուրեմն ծրագիրի հեղինակը բոլորը Թայներան Պակրադյանն է։ Ամոչ հենք է նաև, որ ծրագիրը նախատեսված է լուրջ անալիզ է կատարված տնտեսության և նախատեսված է այս ծայրահեղ ծանր վիճակից դուրս բերելու համար։ Որտեղ որ ուշադիր կարտալուց կտեսնեք, որ բոլոր այն պրոբլեմները, որոնք որ նշված են ծրագրում, դրանք վերաբերում են և Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերին, ինչպես նաև ներառյալ Շիրակի մարզը մասնավորապես Գյումրի։ Գյումրիի համար կոնկրետ, ինչպես նաև Կիրովականի համար առանձնացված է դող, որը նկատի ունի հատուկ կոդի ստեղծելը քաղաքի մեջ, որը ակնկալում է կոնկրետ ասենք Գյումրիի համար գումարի արգելոցի ամբողջ վերականգնում իր հին պատմամշակութային արժեքներով, որը ուրեմն նպատակն է տուրիստական ուրեմն շրջակայությունների թափն ավելացնելու և մշակութային ֆոնը բարձրացնելու համար։ Առաջին հաստատ է մնացած ամբողջ հանրապետության ծառայությունը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, Սոֆիա։ Շնորհակալություն։ Կուզեի սկսեի խոսքս նրանից, որ ցանկացած կուսակցություն և Դաշինք, եթե պետք է գրեն ծրագիր, ապա բացառապես հենքը պետք է դնեն Շիրակի մարզի վրա, որովհետև այս մարզը այն մարզն է, որտեղ երկրի բոլոր խնդիրները անմասն չի մնացել և ամենախորը խնդիրները այստեղ կա։ Եթե կան մարզեր, որ ինչ-ինչ խնդիրներից ծերծ են մնացել, ապա Շիրակի մարզում չափազանց խորքային է այս ամենը և առաջին հերթին ամբողջ հանրապետությունում աղքատությունը Շիրակի մարզում է։ Արտագաղթի քանակը ամենամեծը Շիրակի մարզում է, կրթության խնդիրները բավականին բաց և կոռումպացվածը ոչ մեկի համար թաքուն չէ, և սահմանամերձ համայնքները, որոնք որ չգիտես ինչու մեր երկրում հիմա դիտարկվում է, որ եթե մենք ունենք սահմանամերձ համայնքներ, ապա ու սահմանակից է Թուրքիային, այսօր մեր խնդիրը այլևս վերացված է և Ադրբեջանն է միայն համարվում սահմանամերձ համայնքներ, Ադրբեջանի հետ համայնքները, սահմանները, և այս բոլոր խնդիրները բացառապես ներառված են, և ելք Դաշինքի ծրագիրը բացառապես հենված է հենց Շիրակի մարզի խնդիրների վրա,
որոնք որ եթե վերցնում ենք, ապա ամբողջ հանրապետությունը ինքն իրենով ներառվում է եւ ոչ մի խնդիր ուղակի անմասն չի մնացել։ Ինչ եք առաջարկում խնդիրների լուծման հետ կապված բացառապես պետք է մոտենալ այն այս խնդիրների վերացմանը եւ ունենալով այսքան ռեսուրսներ թե Շիրակի մարզում թե առհասարակ հանրապետությունում եւ ճիշտ կառավարել եւ ունենալ այսքան խնդիրներ բացառապես ճիշտ կառավարման եւ ճիշտ բանակցությունների եւ ճիշտ ու գրագետ արդեն հարաբերությունների այսպես ասած ստեղծման հիմքում վստահ եմ բոլոր խնդիրները կվերանան եւ սրանք առաջարկված են արդեն ծրագրում եւ դաշինքի կողմից։ Շնորհակալ եմ։ Հարցը իհարկե նույն մասով, բայց քանի որ նշվեցին շատ խնդիրներ այստեղ, բանախոսների կողմից, դաշնակցությունը ուրեմն իշխանության մեջ է, այս ընթացքում ինչ է արել դաշնակցությունը այդ խնդիրների լուծման ուղղությամբ եւ ինչ է առաջարկում, նոր սկիզբ ինչ է նշանակում այս իմաստով։ Շնորհակալություն, որովհետև ես իմ խոսքս էլ հենց սկսելու եմ իմ կարգախոսից, նոր սկիզբ եւ արդար Հայաստան, որով եւ մենք մեր անելիքներն ենք ուզում, որով եւ մենք մեր անելիքներն ենք ուզում հանրության տադին ներգրավել։ Ինչ է նշանակում նոր սկիզբ։ Նոր սկիզբ նշանակում է նոր համանդրություն, նոր սկիզբ նշանակում է 100%-անոց կուսակցական կամ համամասնական ազգային ժողով, նոր սկիզբ նշանակում է պարլամենտական կառավարման երգիր, եւ արդար Հայաստան նշանակում է այս ամեն ինչից բխող մեր խորը համոզմամբ վերջին իմաստով, վերջին հաշվով արտարություն բերող բոլոր ոլորտներում երգիր եւ pedagogություն։ Ընդհանուր առմամբ կուսակցության անելիքներից, որ խոսենք, նախընտրական շրջանում եւ այն ծրագրերը, որ ինքը ունի, որոնք եւ ուզում է ի կադարածել ունենալով ազգային ժողովում խոսուն ներկայություն, կարելի է երեք հիմնական մեծուղությունների բաժանել, երեք հիմնական, դա առաջինը զարգացող Հայաստան ապահովելն է, երկրորդը դա Ղարաբաղն է, Արցախը, որ մեր հիմնական ուշադրության կենտրոնում պետք է լինի, եւ բնականաբար արդակին քաղաքականությունը, որը պետք է հիմնված լինի ոչ արևմտամետ հատկապես ինչ-որ շեշտադրումներով, ոչ հիմնական ռուսամետ շեշտադրումներով, այլ հայակենտրոն եւ հայամետ շեշտադրումներով, եւ փորձել այնպիսի երգիր կառուցել եւ այնպիսի համակարգ ստեղծել, որը հնարավորինս անկախ լինի եւ արդակին ցանկացած կոշտ եւ կոբիտ միջամտություններից ազատ լինի։ Զարգացող Հայաստանի մեջ մենք իրականության մեջ շատ մեծ տեղ ենք տալիս նոր փոփոխություններին, որոնք ըստ մեզ կապահովեն հնարավորինս արդար Հայաստան։ Շնորհակալություն։ Առանձին արդեն կանդրադառնանք մնացած մասերին, պարոն Գրիգորյան, ես խնդրեմ դուք ներկայացնեք հենց Ծառուկյան դաշինքի մասով, ինչ է առաջարկվում, ես ընդդրությունների հետ կապված ուծեմ։ Շնորհակալություն։ Մենք մեր ընդրողներին եւ հասարակությանը ներկայացրել ենք մեր ծրագիրը։ Ծրագրում ընդգրկված են այն 15 առաջնահերթ քայլերը, որ կուսակցությունը մշակել եւ ներկայացել է մեր հասարակությանը։ Դա հիմնականում տնտեսական բլոկի, ուրեմն նախագծեր են կամ առաջարկություններ։ Մենք առաջարկում ենք, որ կենսաթոշակը հանրապետությունում բարձրացնել 25,000 դրամով։ Դա իրատեսական է, որովհետև եւ սոցիալական լուրջ խնդիր է, որովհետև հանրապետությունում ունենք 500,000-ից ավելի կենսաթոշակառու, որոնք իսկապես այդ գումարների կարիքը ունեն։ Եվ այսօր ծրագրի մշակողները մեր հանրապետության լավագույն մասնագետներից են Վարդան Պոստանջան, Միկայել Մերկումյան, եւ իրենք էլ մի քանի անգամ բարձրաձայնել են, որ եթե հանգարս մեկը արարգում է կամ անիրատես է տեսնում այդ ծրագրը, իրենք պատրաստ են քննարկելու, բանավիճելու եւ ուրեմն հիմնավորելու առաջարկը։ Առաջարկում ենք նվազագույն աշխատավարձը հասցնել 80,000-ի, այսինքն 2018 թվականից, այսինքն էլի նորից 25,000 դրամով բարձրացնել նվազագույն աշխատավարձը։ Առաջարկում ենք, որ
ուրեմն վարկերը ոչ թե լինեն 24-ից 30%, հա, այլ լինեն 3-ից 5%։ Բարոյական, դուք որ այսպես Գյումրից նայում եք այդ առաջարկներին, իրենք հիմնականում Երևանից եկած առաջարկները, 15 առաջարկները, այսպես ձեզ ամբողջությամբ այսպես իրենք հավատ ներշնչում են։ Ճիշտ ասած, պարոն Բոստանջանին ես որ հարցրեցի, ասի 2018-ից կհասցնեք 80,000 դարձնել, գուցե 19-ից, հա, ասեց թե հնարավոր է չհասցնենք, տնտեսությունը բարձ գոբարդ դուրս ընթացել։ Իհարկե, դա ծրագիրը ներկայացում է 5 տարվա կտրվածքով, ոչ թե ասենք առաջիկայի 1 տարվա կամ ուրեմն մի քանի ամիսների ուրեմն շրջանակներում, այլ ավելի երկար ժամանակահատվածում։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ Գյումրիի համար, մենք մեր ծրագրում ունենք, որ 19 թվականին տնակներում ապրող ազգաբնակչությանը ուրեմն հատկացնել բնակարաններ, այսինքն նորից ձեռք տալ բնակարանաշինությանը, և գումարած դրան ազգային ժողովում արդեն 1 տարուց ավել է ուրեմն ներկայացվել է Պարկայաց Հայաստան կուսակցության կողմից ազատագրական կենտրոններ ստեղծելու ծրագիրը, հա, այսինքն այդ թվում նաև Գյումրիում, առաջինը Գյումրիում, հա, Գյումրիում, որպեսզի տան որոշակի արդյունություններ ներդրողներին, ներդրումային քաղաքականությունը խտանելու համար։ Տիկին Ժամակոչյան, հարցը ձեզ, թերևս ՀԱԿ-ը առանձնանում է ինչ-որ չափով մյուս ուրեմն ուժերից իր այսպես կարգախոսով խաղաղություն, բարիդարացություն և ուրեմն հաշտություն, և դրա համարել նաև Տեր Պետրոսյանի ելույթը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման ուղված մի կողմից արժանանում է այսպես դրվատանքի, որ ճիշտ է հենց այդպես էլ պետք է, մյուս կողմից թե իշխանության, թե ընդդիմության կողմից ուրեմն նաև ենթարկում է քննադատության, որ սա պարտվողական է և այլ և այլը։ Այ ինչպես են ընկալում Գյումրիում հենց այս կոչը, հենց ձեր այս մեսիջը, այսպես ասած։ Ուրեմն Հայ ազգային կոնգրեսը իրոք տարբերվում է բոլոր մնացած կուսակցություններից նրանով, որ իրոք վերցնում է այդ պատասխանատվությունը իրեն վրա, և մեր կարգախոսով մենք խաղաղություն, հաշտություն և բարիդրացություն, այդ կարգախոսով մենք մտել ենք այս նախընտրական փուլը։ Ինձ թվում է, որ Հայաստանը այս պայմաններում, երբ պատերազմող երկիր է, ունենք Ղարաբաղյան չլուծված շատ բարդ հարց, որը արդեն 18 տարի և ավել չի լուծվում այս հարցը, վերջը պետք է այս հարցին շատ լուրջ մոտենալ, քանի որ մենք ունենք շատ զոհեր և տնտեսության անկում օրորի, ժողովրդի վիճակը սոցիալական ծանր է բավականին, ոչ մի այսպես հույսեր կապել պատերազմող երկրում հնարավոր չէ։ Ես որպես կոնգրեսի, կոնգրես կուսակցության անդամ, ինքս որպես մայր լինելով, գիտակցում եմ այն գաղափարը, որ քանի որ մայրը արարիչ է և նոր կյանք ստեղծող է, ուրեմն մայրն էլ պետք է փայփայի այդ գաղափարը, խաղաղության գաղափարը, հաշտության գաղափարը և բարիդրացության գաղափարը։ Ինչպես են Գյումրիում արձագանքում։ Ինձ թվում է, որ Գյումրիում մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, քանի որ քառորյա պատերազմը ցույց տվեց անմեղ զոհերի, այդ 130 հոգուց ավելի անմեղ զոհերի մահը, և յուրաքանչյուր մայր տեսնելով այդ ցավը, զգալով այդ ցավը, որտեղ այդ ցավը մի հոգունը չէ, երկուսինը չէ, դա այդ ժողովրդի ցավն է, և այդիս պատճառով ինձ թվում է, որ միակ առաջին լուծումը պետք է դիվանագիտական կորպուսը աշխատի շատ գրագետ, և երկու երկրների պետություններին նորից նստեցնել սեղանի շուրջ այդ խաղաղության հաշտագիրը, հաշտությունը կնքելու համար։ Ես ներողություն եմ խնդրում, ՎԱԿ-ի մեկ հարց, այսպես
Պարոն Սարուխանյան այստեղ է, եկել է, եթե եկել է, թող ամեն այստեղ ունի, որ շատ ենք, և ես իսկ ես անձամ չեմ ճանաչում, ուրեմն դեռ չի ասել։ Շնորհակալ եմ հարցերի համար, ուրեմն պատասխանների համար, խնդրեմ հարգելի լրագրողներ, եթե հարցեր ունեք կարող եք հիմա ուղել, եթե չէ ես ունեմ հարցեր, որոնք ես կուղեմ մեր ուրեմն տեխնացուներին։ Տեսեք, առաջի հարցը, որ առաջանում է, իհարկե այս շրջանում դա տնտեսության հետ կապված հարցեր են, իհարկե անվտանգության հետ կապված հարցեր կան, որոնք որ տրվում են, բայց հաշվի առնելով սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, հատկապես Շիրակի մարզում, որտեղ եթե Հայաստանի Հանրապետությունում մոտավորապես 30-35% է պաշտոնական տվյալներով աղքատությունը, Շիրակի մարզում և ընդհանրապես այլ մարզերում ևս այն բավականին բարձր է, ասում եք 40-45%-ի։ Իսկ ես մարզում հատկապես Շիրակի նաև արտագնա աշխատանքն է, այսպես բավականին շատ, արտագաղթը և այլը և այլը։ Այ մարդկանց համար հասկանալի, հա, մի քանի այսպես խոսքով, ինչ եք առաջարկում այդ հարցերը լուծելու համար։ Երբ որ ասում ենք, դե գիտեք, տնտեսությունը պետք է լիբերալիզացվի, չգիտեմ, խաղի կանոններ ստեղծվեն եւ այլ եւ այլ, այդքան մարդկանց հասկանալի չի, այսինքն չափելի են ձեր ծրագրերը այդ առումով։ 2 տարուց, 3 տարուց ինչ եք առաջարկում այդ մարդկանց, եթե գաք իշխանության, ինչ եք անելու, որպեսզի 2 տարուց կոնկրետ զգա այդ մարդը, որ իր հարցերը լուծվել են, այսինքն իր հարցերը որն է, տնտեսության հարցերը, որ կբերի նաև կհանգեցնի իր խնդիրների լուծման։ Խնդրեմ, ով կցանկանա, կարող եք պատասխանել։ Ես եկեք ձեզանից սկսենք, հետո այսպես գնանք։ Ես արդեն ներկայացրեցի 15 քայլերից ընդամենը 2-ը, հա, բայց 15 քայլերը եւ ծրագրում ընդգրկված ուրեմն բոլոր ոլորտները շատ կոնկրետ առաջարկություններ են, որոնց կյանքի կոչելու դեպքում ամեն մի քաղաքացի իրեն վրա կզգա այդ փոփոխությունը։ Այսինքն կոնկրետ մենք ասում ենք, որ եկեք այս քայլը անենք, ասում ենք, եկեք փոքր եւ միջին բիզնեսին տան կարդունություն 3 տարի չհարգես չվերցնենք, թողեք մարդիկ զարկանան, ու հիմնավորում ենք, եթե զարկացած երկրներում փոքր եւ միջին բիզնեսը բյուջերի մուտքերուն աբախովում է մոտավորապես 60%, հա, բյուջեի մուտք, մեր մոտ ընդամենը աբավում է 1-2%, մենք ասում ենք, 1-2%-ը մեծ գումար չէ, բայց հազարավոր այսօր փոքր բիզնեսի ներկայացուցիչներ փակում են իրենց բիզնեսը, հանրապետության որ տարածք ուզում եք անցեք, տեսնում եք օբյեկտներ, որոնք առևտրի օբյեկտներ են կամ փոքր ու միջին բիզնեսի օբյեկտներ են, բոլորի վրա գրված է, տրվում է բարձով կամ փակվել է կամ վաճառվում է։ Ասում եք, որ փոքրի, նախ խնդրեմ ներկայացնեք, ինչ եք հասկանում փոքրի միջին բիզնես, ասելով սահմաններ եք դա, այսինքն զուտ։ Հա, իհարկե։ Շրջանառության տեսանկյունից եւ երկրորդ հարցը։ Հա։ Երկրորդ հարցը։ Տեսեք, սահմանամեր համայնքներին տրվեց արտոնություններ բիզնեսի իր, այո, միայն տարուցն է, բայց այնտեղ որ նայում ենք մենք տարեկան կտրվածքով, չգիտեմ, երամսյակի կտրվածքով մեծ աշխուժություն մենք այնտեղ չենք տեսնում։ Անվտանգության խնդիր կա։ Հարցը հետեւյալն է, արդյոք հարկային արձակուրդները, դա ճիշտ մեխանիզմ են բիզնեսը խթանելու համար, որովհետև երբ որ ստեղծում ես ուրեմն ռուսերն ասած ցեպտիշներ, հա, այսպես պայմաններ իրենց համար, շատ հաճախ այլ ինչ ուրիշ մոտիվացնելու տարբերակներ ունեն, որովհետև հարկային արձակուրդները փորձեց ցույց տվել, որ այդքան էլ էֆեկտիվ մեխանիզմ չէ։ Գիտեք, Շիրակի մարզում ոչ մեկը ներդրում չի անի, որովհետև ամենաբարձր ռիսկայնությունը երևի Շիրակի մարզում է, այսինքն ունենք նվազ արդեն ազգաբնակչություն, ոչ վճարունակ ազգաբնակչություն, հա, եւ ով իրեն աշխատած գումարները կբերի մի տեղ կդնի, որտեղ չկա կոմունիկացիաներ, չկա հնարավորություն, հա, իրեն բիզնեսը զարգացնելու, ներդրումային քաղաքականությունը կարելի է խթանել միայն այն դեպքում, եթե դուք ներդրողին տալիս եք որոշակի արդոնություններ, որոշակի արդոնություններ այդ ներդրումը կատարելու համար, այլապես ինքը չի գնա այդ ռիսկին ու իրեն աշխատած գումարները, հա, հատկապես դրսում ուրեմն աշխատած գումարները բերի հանրապետություն եւ ուրեմն շնորհակալություն, խնդրեմ։
Շատ ուրախ եմ, որ անդրադարձաք հարկային արտոնություններին, քանի որ ես ինքս աջակցենք սահմանամերձ բնակավայրերի նախաձեռնության համակարգողն եմ եւ ողջ հանրապետության սահմանամերձ համայնքներում ունեմ ծրագրեր։ Դուք ինքներդ էլ գիտեք, որ ինչու Տավուշի մարզում, բուն Տավուշի մարզում չի ներդրվում եւ հարկային արտոնությունը միայն տրված էր Տավուշի մարզի համար։ Եվ այնտեղ ռիսկը բավականին մեծ է, քանի որ լարված շփման գոտի է, սակայն Շիրակի մարզը, որը նույնպես բավականին շատ սահմանամերձ համայնքներ ունի եւ Թուրքիային է սահմանակից, այստեղ ամբողջությամբ բնակչությունը դուրս է գալիս եւ արտագաղթում է եւ 500 տնտեսություն ունեցող գյուղը այսօր 30 տնտեսություն է մնացել, թեև ունեն շատ հնարավորություններ այդ գյուղում, եթե արդյունաբերություն կամ որևէ բիզնես ծրագրեր ներդրվի եւ արվի։ Այսինքն, տեսեք խնդիրը ինչումն է, տրված է հարկային արտոնությունը մի մարզի, որտեղ ոչ մեկ ոչ մի գործունեություն չի ծավալի ռիսկերից ելնելով, չգնահատելով ռիսկերը, եւ մյուս մարզում, որը կարող է եւ բավականին մեծ հնարավորություններ ստեղծի եւ մարզի համար եւ առհասարակ հանրապետության եւ բյուջեի համար, ոչ մի բան արված չի։ Վերջապես ցանկացած թիկունքի ամրապնդում, դա հենց նույն իրենց բանակ հայրենիք կապը, որ ամեն անգամ ասում են, հենց բանակի համար էլ է սա արվում։ Այսինքն մենք այսօր դատարկում ենք մեր սահմանամերձ համայնքները եւ դատարկում ենք թիկունքը։ Սա բավականին ռիսկային է դառնում ամբողջ հանրապետության համար, որովհետեւ մենք այստեղ ունենք բերի հողեր, գյուղատնտեսությունը մահացել է արդեն Շիրակի մարզում։ Մենք ունենք այստեղ ամեն հնարավորություն, այսինքն մարզը բավականին լուրջ հնարավորություններ ունի, բայց ոչ մի ոլորտում այն չի օգտագործվում։ Եվ եթե հարկային արտոնություններ լինի, վստահեցնում եմ ձեզ, որ եւ արտագնա աշխատողները այլևս չեն գնա, աշխատատեղերը կստեղծվի եւ մարդիկ այստեղ բիզնեսներ ներդնելով հաստատ աշխատանքը այստեղ կգտնեն եւ ոչ թե օտար հողերում, եւ միևնույն ժամանակ կկրճատվի արդեն արտագաղթը, որը որ վերջապես թիկունքը դատարկելու խնդիրը, ռիսկը կվերացնի։ Ես ներերություն եմ խնդրում, ուղղակի ուզում եմ տեխնացիաները այսպես հնարավորինս կոնկրետ խոսեք այդ հարցերի, այս հարցերի շուրջ, որովհետև մենք շատ ենք լսում ընդհանուր, հա, արկային արտոնություններ, չգիտեմ, ընդհանուր հայտարարություններ։ Տեսեք, ենթադրենք Շիրակում սահմանվեց կամ չգիտեմ, սահմանամերձ հատվածում սահմանվեց արկային արտոնություններ, հա, հանեցին բոլոր հարկերը։ Ոչ բոլոր հարկերի մասին։ Ես պատկերացրեք, հանեցին բոլոր հարկերը։ Ինչպես է ոչ գնողունակ այս հատվածը, ինչպես նշվեց, հա, որ ասենք վճարունակության հետ կապված խնդիրներ կա եւ այլ եւ այլը, ինչպես է ինվեստորին, ներդրողին մոտիվացնելու, որ ինքը ասենք չկատարի Արարատյան դաշտավայրում ներդրումներ, այլ գա կատարի Շիրակի դաշտավայրում ներդրումներ։ Ինչպես է մոտիվացնելու այդ մարդուն, ասենք, չգիտեմ, բացի արկային արտոնություններից։ Այստեղ իրականում մեր Շիրակի մարզը բավականին հնարավորություններ ունի հենց ներդրողների համար, նորից եմ կրկնում, եւ գյուղատնտեսության առումով, եւ անասնապահության առումով, ցանկացած ոլորտում մեր մարզը ինքը ունի պոտենցիալ, պարզապես սա չի օգտագործում սխալ կառավարման արդյունքում, եւ մոտիվացնելու խնդիր հենց ինքը մարզը իրենով արդեն ունի, ոչ թե մենք պետք է մոտիվացնենք այ ցանկացած բիզնեսի մարդ, իմանալով, որ թեկուզ 1-ից 5 տարի ժամանակահատվածում ինքը հարկերից բեռնաթափած կլինի եւ դրանով իր բիզնեսը գոնե կհասցնի զրոյական կամ պլյուսով արդեն շահույթի, այդ դեպքում ցանկացածը կգա եւ կդնի, իհարկե մոտիվացիայի տարբերակներն էլ կգտնենք եւ կմոտիվացնենք։ Խնդրեմ, պարոն Կուրինյան, ձերից կորդորով մի քիչ կոնկրետ ասեմ, ես բժիշկ եմ, տնտեսագետ չեմ, բայց կա մեր բանախոսների մեջ կամ մեր ինժեների մեջ որևէ մեկը, որ հետեւյալ հարցից կարողանա պատասխանել. հարգային արդարությունը լավ բան է, որոշակի թիրախավորված Շիրակի մարզում կամ միգուցե Գյումրի քաղաքում կամ սահմանամերձ գոտում իհարկե շատ կայտակղիչ է, բայց օրինակ ինձ հետաքրքիր է, կա արդյոք մեխանիզմ կամ երաշխիք, որ ձեռնարկությունը չի գրանցվի նույն Գյումրիում կամ Շիրակի մարզում, բայց իրեն գործունեությունը կծավալի Երևանում, աշխատողները կլինեն Երևանից, մենք պես օրինակներ հենց հիմա ունենք, կա արդյոք այդ մեխանիզմը, չկա։ Ուրեմն մեծ հաշվով ես չբացառելով եւ չուզենալով ժխտողական նայել այս ամեն ինչին, ավելի գլոբալ եւ կարեւորում եմ, էլի ուզում եմ խոսքս կրկնել, որ ընդհանուր առմամբ համակարգ ստեղծել, որը կապահովի այս ամեն ինչը, որը կապահովի ընդհանուր արտարությունը եւ վերահսկողությունը։ Կոնկրետ խոսելով մեր պարագայով, դաշնակցության մեխանիզմով, մենք արդեն իսկ հասել ենք նրան, որ այսօր առաջարկում ենք եւ առաջարկել ենք եւ օրենք է, որ նոր պարլամենտում, նոր խորհրդարանում մենք օպոզիցիային ենք վերապահում, այսպես ասած,
վերահսկիչ բոլոր ֆունկցիաները։ Մենք ուզում ենք վերահսկիչ պալատը տալ օպոզիցիային, մենք ուզում ենք քաղցարայության խորհուրդը տալ օպոզիցիային, մենք տնտեսական մրցակցության պաշտպանության այդ հանձնաժողով կամ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով, սրանք արդեն օրենքով կարգավորված, մենք տալիս ենք այս վերահսկողական մեխանիզմը սրան։ Եվ այս նույն տնտեսության զարգացման ամենաուժեղ խթանը, որը եւ ամենախանգարողը, որ մենք ամեն օր խոսում ենք, ամեն ուր ենք խոսում, նույն տնտեսական մրցակցության արտարն է, այսինքն մրցակցության արտարությունը, այսինքն մոնոպոլիաների բացառումը։ Սրանք մենք ստեղծենք օրինական, օրենսդրորեն հիմնավորված եւ օրենքով պաշտպանվող մեխանիզմներ, որ հնարավոր չլինի այս ամենը անել։ Հարցերը ինձ թվում է արդեն ավելի մասնավոր հարցերը։ Չգիտեմ, 25000-ով բարձրանալ, ինչ որտեղ ասֆալտը լավանելը, իրենք իրանցով կլուծվեն, մենք ներողություն, մեն իշխանության վերացման հիմքն ենք դրել, այսինքն չկա արդեն այն մեկ շենքի, այն մեկ հասեն, որտեղից ամեն ինչ արվում էր առաջ, եւ մեր խորին համոզմամբ անարտարությունների բոլոր աղբյուրը սա է եղել։ Շնորհակալ եմ, խնդրեմ նույն հարցի վերաբերյալ, քննարկված խնդրի վերաբերյալ օֆիսյան գնա։ Ուրեմն մենք համարում ենք, որ մեր ծրագիրը առաջարկված պաշտպանում ենք այդ ծրագիրը, այսինքն առաջարկված պարոն Բակրաձյանի կողմից մրցունակ Հայաստան վերտարությամբ, շատ պրագմատիկ ծրագիր է, հեռու պոպուլիզմից, ընդհանրապես եթե ծանոթացել եք խնդրեմ, եթե ոչ արձագանքներն էլ արդեն լրատվության մեջ կան, շնորհակալ ենք դրա համար։ Առաջարկվում են կոնկրետ, շատ կոնկրետ ծրագրեր, որոնք որ պետք է խտանեն տնտեսությունը։ Ուրեմն տնտեսության խտանելու համար առաջի պայմանը պետք է լինի գյուղացիական տնտեսության ձևակերպումը, նրան իրավական անձի կարգավիճակ տալը, որ այսօր բացակայում ընդհանրապես, առաջին, եւ երկրորդ՝ միկրոբիզնեսի զարգացումը։ Միկրոբիզնեսի զարգացման համար մեծապես պետք չի, նրան ընդհանրապես պետք է արդոնագրել, ինչպես գյուղացիական տնտեսությանը, եւ նրան տալ իրավական կարգավիճակ։ Մարդիկ արդեն իրենք իրենց կանեն այդ ամեն ինչը, ուղղակի կպակասի մեկ ավել վերահսկիչ ստուգող, եւ իմաստ չունի, կարծեմ բոլորն էլ կարող են հաստատել, գյուղացուն, ուրեմն, որը ցանում է, ծորեն է հավաքում, ալուր է անում, թխում է, բերում է, այդ մի մեշոկ հացը շուկան վաճառում է, լավաշ հաշվապահություն պահել տալ, որ այսօր կատարվում է, պետք է վերացնել դա, եւ մարդիկ իրենք իրենց կսկսեն զարգանալ։ Սա առաջին։ Ցածր բանկային տոկոսադրույքները, արդեն դրա մասին ասվեց, բանկային տոկոսադրույք, նախ ուրեմն կենտրոնական բանկին պետք է տարանջատել միանշանակ դրամի հետ կապված խաղերից, երկրորդ ուրեմն ցածր տոկոսադրույքները եւ երկարաժամկետ, որոնք որ ներդրումներ պետք է կատարվեն Հայաստանի, ավարտեմ խոսքս, որոնք որ ներդրումներ պետք է կատարեն Հայաստանի տնտեսության մեջ։ Այդ ներդրումային բոլոր տեսակի ծրագրերը վերաբերվում են եւ բանկային համակարգին, եւ վերաբերվում են ներքին ներդրողին։ Այսինքն մենք պետք է ունենանք մի մեխանիզմ, ստեղծենք այնպիսի մի կենսոլորտ Հայաստանում, որ անգամ իսկ ներքին $100 ունեցողը վստահի եւ տանի ներդնի ինչ որ բանի մեջ։ Ես կարող եմ կլասիկ օրինակ բերել, երևի բոլորը նոր տարվա ծախսերը արել են, որ իմացել են, որ ախել քաղաքում ինչպիսի հերթ է գոյացած եղել, որ մարդիկ ընդեղից առևտուր են արել։ Այսինքն մենք ներդրում ենք կատարել մեր դրամը Վրաստանի առևտր արդյունաբերական տնտեսության մեջ, մենակ մի պատճառով, որ չգիտես ինչու ախել քաղաքի Բոգդանովկա կամ Վրաստանի Բոգդանովկա ախել քաղաք բանում քաղաքում վաճառվում է նույն բանանը $450-ով, մեր մոտ դա մեծածախկինը 750-800 դրամ եղել։ Խնդրեմ քեզ օրինակ, որը որ պետք է խտանել անելու համար։ Մաքսային հարգերն են խնդիրը, պրոբլեմը, ուրեմն պետք է դրանք մեղմացնել։ Մի խոսքով, ինչ որ է պետք է հետևել, որպեսզի $100 անգամից Հայաստանից դուրս չգա, ներդրում կատարվի մեր տնտեսության մեջ։ Գյուղատնտեսության սուբսիդավորում պետք է կատարվի։ Գյուղատնտեսության միամյա բույսերով զբաղվող ցանկացած գյուղացի պետք է իմանա, որ իր արտադրանքը պարտադիր ապահովագրված է պետության կառավարության կողմից և կսուբսիդավորվի։ Մենք այսօր գյուղացուն տալիս ենք վարկ անել 24%-ով, ինքը ցանում է, նրանից հետո կստացվի, չի ստացվի, Աստված կբարեհաճի, չի բարեհաճի, աշունը գալիս են և բեգին չոկում վերադարձել եք վարկը։ Սա գյուղատնտեսություն չի զարգացնել։
Սա ուզես թե չուզես արդագաղթը խտանել։ Հարգային զսպանակների օգտագործում, որը հստակ սահմանված պետք է լինի։ Սահմանային միավորներով հստակ գրված է մեր ծրագրի մեջ։ Զսպանակը պետք է լինի այնպիսին, որ մանր եւ միջին բիզնեսը կարողանան հնարավորություն ունենան դառնալ մեծ բիզնես, իսկ մեծ բիզնեսը հարգվի այնքան, որ չկարողանա ճնշել փոքր բիզնեսին։ Եվ դա պետք է կատարվի պետության արդյունությամբ, պետության հսկողության տակ։ Օրենս դրական ճանապարհով։ Պարոն Պողոսյան, մեկ հարց ներողություն եմ խնդրում, այս հարցը ես նաև գուզեի օրինակ երկիր կուսակցության ներկայությունն ուղղել, որը որ այս տղջի ցավոք, նրանք եւս առաջարկում են ցածր տոկոսադրույքներ բանկային, ի նկատի ունեմ վարկերի հետ կապված։ Տեսեք, երբ որ հաշվարկներ են իրականացնում, անգամ եթե հիմա նայում ենք, մոտավորապես 6% է կենտրոնական բանկի կողմից սահմանված հիմնական տոկոսադրույքը, հա։ Դա եւս պետք է լինի խթան, որպեսզի տոկոսները ինչ որ չափով իջնեն, սակայն տոկոսները այդքան էլ չեն իջնում։ Ինչպես պետք է 17 բանկ կա, հա, Հայաստանում, եթե չեմ սխալվում, 17-ը 18-ը։ Ինչպես պետք է բանկերի հետ խոսեք, համոզեք, կամ չգիտեմ, իրենց այսպես խթանեք, որպեսզի իրենք տան բանկը բիզնես է առաջին հերթին։ Ինքը անում է ներդրումներ կամ կատարում է բիզնես այն պարագայում, եթե կա շահույթ, հաշվի առնելով տնտեսության ռիսկայնություն եւ այլն, սահմանել համապատասխան տոկոսադրույք։ Իհարկե շատերիս համար այդ տոկոսադրույքը գուցե մեզ դուր չի գալիս։ Ինչպես պետք է այ բանկերի հետ խոսեք, որ իրենք իջեցնեն տոկոսադրույքը։ Անգամ կենտրոնական բանկն է իջացնում հիմնական տոկոսադրույքը, կարծեմ 3-4%-ով իջեցրել է այն անցած տարվա սկզբի հետ համեմատած։ Մեծ շարժ տեղաշարժեր չենք տեսնում։ Խնդրեմ։ Ուրեմն, ինձ թվում է, որ այդ հարցի պատասխանը հենց քո հայտարարության մեջ կա։ Չպետք է խոսել բանկի հետ, ինչ լեքսիկոն է։ Պետք է օրենք լինի, ինչ խոսել։ Մարդը գործառույթ է, տնտեսական գործառույթ է ծավալում Հայաստանի Հանրապետությունը։ Օրենք կա, եւ այդ օրենքը նշում է, որ եթե դու խոսքի օրինակ, ես իհարկե նույնպես տնտեսագետ չեմ բժիշկում, բայց խոսքի օրինակ, եթե դու վերցնում ես 3%-ով Հայաստանի կենտրոնական բանկից կամ որևից է տեղից, պետք է այս բարժերով աշխատես։ Դա պայման է, որ առաջով ես կարող եմ նույն հարցը տալ ձեզ, մի պատմական ակնարկանելով կամ բոլորին, ու այսինքն հարցը չի ասեմ։ Այն ժամանակ, երբ որ ՎՏԲ բանկը, բոլորիս հայտնի ԽՆԱՅ բանկը բանարեցին, սեփականաշնորհեցին, ճիշտ է։ Ուրեմն ԽՆԱՅ բանկը այդ ժամանակ հաշվարկած էր իր ներքին պարտքի հետ։ Բոլորին հայտնի է դա։ Ուրեմն չգիտես ինչու, երբ որ վաճառեցին նրա ներքին պարտքը, որը վերաբերում էր ԽՆԱՅ ուղություններին, մարդկանց դուրս եկավ արանքից։ Իսկ նրանից հետո, երբ որ վերավաճառեցին, անգամ իսկ եւ անցավ այդ ժամանակ, ոչ մեկը չհարցրեց, թե դա ինչպես եղավ, ինչպես չեղավ, եւ հանկարծ այդ առանձնացված ներքին պարտքը հայտնվեց pedagogical բյուջեի ուսերին։ Դուք համարում եք սա նորմալ օրենք։ Եթե այդ օրենքը այն ժամանակ արգելվեր, եվ այդ ներքին պարտքը հետտային ԽՆԱՅ բանկին, այսօր մարդկանց ներդրումները, որոնք որ սառեցված էին Սովետ միության տարիներից, հիմա այդ բիզնեսմենները վաղուց մարած կլինեին։ Լավ, շնորհակալություն այդ հարցին, այսպես խնդրեմ քեզ օրինակ, ինչպես պետք է բանանել բանկի հետ խոսել։ Բանկից պետք է խոսել, բանկի հետ կամ ցանկացած տնտեսվարող սուբյեկտի հետ պետք է ուղղակի օրենքը գործ։ Շնորհակալ եմ, խնդրեմ դուք, հետո դուք։ Մենք բոլորս էլ տեսանք, որ բոլոր կուսակցություններն էլ, բոլոր տեխնաձուններն էլ նույն գաղափարը ունեն տնտեսության զարգացման հետ կապված, ուղղակի տարբեր տեսլականներ, ինչպես է դանել։ Բոլորիս էլ պարզ է, որ առանց զարգացած տնտեսության ոչ մի խնդիր հնարավոր չի լինի լուծելու երկրում։ Եթե սոցիալական խնդիր ենք լուծում, եթե պաշտպանության խնդիր ենք լուծելու, բոլոր ոլորտ կրթություն, գիտություն, առողջապահություն, այս բոլորը գումարների ներդրումների հետ կապված խնդիրներ են, որ այս բոլոր ոլորտները զարգանան։ Իսկ ինչպես դա միայն տնտեսության զարգացնում է, ունենալով հզոր տնտեսություն եւ պաշտպանության խնդիրները մենք ավելի լավ գլուձենք, եւ առողջապահություն, եւ կրթություն, եւ սոցիալական խնդիրները, եւ ինչը ամենակարևորը, եւ դիվանագիտական խնդիրները դիվանագիտության մեջ արդակին աշխարհի հետ հարաբերվելուց, ոչ թե գխոսենք թույլի դիրքերից, արդագաղթող երկրի դիրքերից, գործազուրկների հզոր բանակունեցող երկրի դիրքերից, այլ գխոսենք ավելի հզոր դիրքերից, եւ նաեւ այնտեղ
գրանցենք հաջողություններ։ Հիմա ինչպես դա անել, մենք առաջարկել ենք ընդանուր մեր թեզը, նորից կերգնվեմ, տնտեսական ժողովրդավարությունն է եւ դրանից ավելի կարեւոր նաեւ քաղաքական ժողովրդավարությունն է։ Մենք մեզ համար բոլորիս պարզ է, որ չկա աշխարհում որևէ մի երկիր, որը կարող է ինքը իրեն զարգանալ առանց արդակին ներդրումների։ Բոլորս էլ տեսնում ենք բոլոր երկրները, պատերազմները, մյուսը արդակին ներդրումներ ներգրավելու խնդիր ունեն բոլոր, նույնիսկ զարգացած երկրները։ Հիմա ինչպես անենք, որ մեր երկիրը ներհոսք լինի ներդրումների։ Առաջին հերթին մենք մեր ունեցած ռեզերվները պիտի ռացիոնալ օգտագործենք, մեր ունեցած ռեզերվը, որը մենք ունենք, ես էլ եմ համաձայն, մենք էլ ենք համաձայն, առաջին հերթին պետք է հենց առաջի քայլը մենք առաջարկում ենք փրկել փոքր բիզնեսը, մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսը պիտի արագ շատ հրատապ ազատվի որոշակի հարգատեսակներից, եւ դրան գումարած այդ փաթեթի մեջ նաեւ նոր բիզնես ներդրողին պիտի տրվի որոշակի առավելություններ եւ պետության կողմից աջակցություն։ Այս խնդիրը ներքին խնդիր է, որը առանձնապես գումար ծախսելու հետ խնդիր չունի, սա ընդամենը քաղաքական կամք է, որը պիտի արագ իրացվի։ Ես չմանրանամ մյուս բոլոր կետերը, ուղղակի ասեմ, եթե երկիրը ժողովրդավար երկիր է, այն երկիրը, որտեղ մարդու իրավունքները հարգվում են, այն երկիրը, որտեղ ժողովրդական ինստիտուտները գործում են, դատական համակարգը անկախ է, այդ երկրին պետք չէ հրավիրել ներդրողների, ներդրողները իրենք կգան։ Այսօր մենք բոլոր միջազգային միջազգային կառույցների քննադատներով մենք մոդենում ենք արդեն ավտորիտետ երկրների ցուցակի առաջի համարներին։ Սա ուղղակի ներդրումները արգելող տվյալներ է, որ հրաբարակվում է։ Ցանկացած ներդրող, հատկապես արտասահմանյան ներդրողներ ուսումնասիրում են բոլոր միջազգային հեղինակավոր կառույցների ուսումնասիրությունները, խորհրդատեյուրների են դիմում տվյալ երկրի իրավիճակը ճշտելու համար։ Մեզ ասածս փաստելու համար հազարամյակների մարդահրավերներ ծրագիրներ, որը անմիջապես մեր երկրում սկսեց աշխատել և անմիջապես մարդի մեկից հետո դատարեց, այսինքն տեսան ժողովրդավարության հետ ընտած և դատարեցրեցին ծրագիրը։ Այդ ծրագիրը կա, նորից կարելի է բերել Հայաստան, միայն քաղաքական ժողովրդավարության հիմնելու ճանապարով։ Չկա մի երկիր, որը կարող է ասել, ես գործ չունեմ ոչ մեկի հետ, ես ինձ համար կզարկանամ, ես ունեմ ներուժ, չգիտեմ ինչ, մանավանդ Հայաստանի պես երկիրը։ Դրա համար էլ մեր ծրագրերի հիմքերի հիմքը տնտեսության զարգացումն է, և այն փաթեթը, որը աջակցելու է տնտեսության զարգացման, քաղաքական, տնտեսական և այլ մյուս բնագավառներում։ Պարոն Ասլան, քանի որ հազարամյակների մարտահրավերները հիշեցրեցիք, կարծեմ դա դադարեց, երբ որ պարոն Օսկանյանը դեռ արտաքին գործերի նախարար էր, չէ, կամ մի փոքր հետո դրանից, մի փոքր հետո, այո, այս նու ամեն դեպքում նա դադարեց մարտի 1-ի իրադարձությունների ֆոնին, հա, այ ինչպես է պատրաստվում պարոն Օսկանյանը կամ պարոն Օհանյանը, որը որ նաև այդ ժամանակի քաղաքացիան էր, ձեր կուսակցությունը ընդհանրապես լիդերները, դաշինքը, այդ ծրագիրը, որ ասում եք վերա նորից այսպես նոր կյանք տալ Հայաստանում, այդ ծրագիրը, այդ ծրագրին նոր կյանք տա, միջազգային պարտներները կվստահեն, որպեսզի այդ ծրագրին Հայաստանում նոր կյանք տան։ Ես չէի ուզենա ինձանից որևէ բան ասել, իմ կարծիքը ասել, ես ընդամենը կասեմ պարոն Օսկանյանի բազմատիվ ելույթները, բազմատիվ հայտարարությունները, որ ինքը հստակ տեսնում է այդ ճանապարհը, ոչ միայն այդ, այդ օրինակներից մեկն է, որ արդակին աշխարհում կան բազմատիվ ներդրողներ, հիմնադրամներ, հատկապես շեշտվում է պարոն Օսկանյանի կողմից, շատ է շեշտվում և ոչ մի արձագանք չի գտնում Քրքորյանի 30 միլիարդ այդ ժառանգությունը, կդագը, որից կարելի է նաև Հայաստան գումարն է բերել, ես իհարկե ինձանից չեմ ասում, պարոն Օսկանյանը երևի տեսնում է այդ ճանապարհները, գիտի, որովհետև ժամանակին ինքն է զբաղվել և հազարամյակների մարտահրավերները Հայաստան բերելով և լիսի և մնացած բոլորը, նա իր բազմատիվ գրեթե բոլոր ելույթների ժամանակ այս ծրագիրը առաջ է քաշում, հստակ մատնանշում է,
Ես մի բան ինձանից կարող եմ ասել, որ ես իրոք հավատում եմ, որ այդ ծրագրերը կարող են ներգրավել մի պայմանով՝ ժողովրդավարության հաստատում եմ մեր հանրապետությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ դին ժամանակ։ Ուրեմն ասեմ, մի քիչ կգրգնվեմ, բայց պատերազմող երկրում ոչ մի տնտեսություն ինձ թվում է զարգանալ չի կարող, դա ուղղակի անհնար է, որովհետև մեր բյուջեի երևի 30-40%-ը գնում է միայն ռազմական ծախսերի, ծախսերի վրա, պետական գաղտնիք չէ, բոլորն է գիտեն։ Իսրայելը զարգանում է, պատերազմում է արդեն մոտ, ես իմ իշխան։ Դե Իսրայելը մի փոքր ուրիշ երկիր է, մենք ուրիշ երկիր ենք, իսկ ինչ մնում է, դե թող զարգան այն, ինչի՞ չի զարգանում երկիրը։ Իսկ ինչ մնում է, որ ներդրողներ խտանել ներդրումը, ոչ մի ներդրող այս պայմաններում ներդրում չի կարող կատարել։ Դրա համար մենք պետք է օգտագործենք մեր ներքին ռեսուրսը, մենք պետք է կարգավորենք մեր այս, այո, պետք է վերացնել այս մենաշնորը, դատական համակարգը բերել կարգի, փոքր խոզվում եմ, և այո, վերականգնել այն կորցրածը, որ պետությունից գողացվել է, և հետադարձ իրեն այդ որոշումով կարելի լինի այն, ինչ որ գողացվել է պետությունից, և այն, ինչ որ գողացվել է ժողովրդից, 91 թվից սկսած վերադարձնել պետ բյուջե։ Շնորհակալություն։ Խնդրեմ, եթե նշված հարցերի, հա, իհարկե կարելի է մեկ վարկյան, եթե նշված հարցիկների, ելույթների հետ կապված ունեք առարկություններ կամ հակադարձումներ, կարող եք մի փոքր անդրադառնանք դրան, հետո արդեն հարցերի, հարցերի։ Ասեմ, որ ես համաձայն չեմ պարոն Կուվեղյանի ասացի առաջի մասի հետ, որ այսօր Գուրգինյան, Գուրգինյանի, ուրեմն, որ այսօր վերահսկողության պատճառով մենք չենք կարող ազատ տնտեսական կոդի հիմնել, ասենք, այն տարածքում, որտեղ իսկապես սոցիալապես, սոցիալական լուրջ խնդիրներ կան։ Գիտեք, նոր հեծանի ֆարգավոր չի ստեղծել, երևի աշխարհը ունի այդ փորձը, և ինչ է նշանակում, որ եթե մենք անզոր ենք այնպիսի մի մեխանիզմ ստեղծելու, որ ասենք այդ հիմնարկը կամ այդ ֆիրման չգրանցվի ստեղ, հա, գրանցվի ստեղ ու իրեն կորզնեությունը ծավալի մի այլ տեղ։ Կարծում եմ կարելի է այդ մեխանիզմները ստեղծել և ազատ տնտեսական կոդու կարգավիճակ հիմնել այն տարածներում, որտեղ դրա անհրաժեշտությունը կա, իսկ մենք գիտենք, որ աղետ տեսած տարածները աշխարհի շատ երկրներում, ուրեմն զարգացման հիմքում դրվել է հենց այդ նույն մոտեցումները, որոշակի ուրեմն հարգային արդոնություններ, որոշակի ուրեմն գործառույթներ, որոնք դրական ազդեցություն են ունեցել տվյալ տարածքում զարգացման համար։ Ես վերջի երկու օրը ես Քարոզարշավի շրջանակներում եղել եմ, ուրեմն Ամասիայի և Աշոցկի գյուղերում։ Գիտեք, արդեն անեկդոտ են հանել, որ ջուրը ափսոս է կատին խառնել, որովհետև ջուրը ավելի թանկ է, քան կատը, ու մենք ուզում ենք, որ Շիրակի մարզը, որը գյուղատեսական զարգացման գերակայություն ունի մեր կառավարության կողմից, հա, արձանագրված, այսօր կատը մարդիկ, եթե խոշոր եղջերավոր անասուններ պահել են 50-100, այսօր ընդամենը թողել են 1-2-ը, հա, որտեղ այդ կատը շատ դեպքերում ստացել են, մնացել է, որտեղ դրանից ավելի էժան տալ սեպականատիրոջը կամ վերամշակողին, անհնար է, իրենք արդեն չեն տեղավորվում դրա մեջ։ Իհարկե, այստեղ կառավարությունը խնդիր ունի մտածելու այդ մասին, որովհետև եթե մարդը արդեն չի կարող իրեն, այդ երկու շրջանն էլ
ուրեմն ցանկատարածություններ չունեն, հիմնականում արդավայրեր է, հիմնականում անասնապահությամբ են զբաղվում, իհարկե այստեղ կառավարությունը, պետությունը լուրջ խնդիր ունի սուբսիդավորման, որպեսզի այդ մարդիկ կարողանան ուրեմն իրենց տնտեսությունը պահել, կարճել է թողին, սամանապատ առնալ, հա, մեր երկրի համար։ Ես ուղղակի ասում եմ, որ ես ամեն ինչը ճիշտ կառավարելու և ճիշտ տնտեսվարելու և արդար երկրի ստեղծելու համար պետք է արդար պետական մեխանիզմ ստեղծել։ Ես լսում եմ ես մեր քննարկումը և ինձ բռնեց այն մտքի վրա, որ մենք բոլորը շատ լավ բաներ ենք ասում։ Որևէ մեկը չի ասում, որ պետք է հարգերը բարձրացնել, որևէ մեկը չի ասում, որ պետք է սոցիալապես ավելի վատ պայմաններ ստեղծել գործազրկությունը, բոլորը շատ լավ բաներ ենք ասում և կարծում եմ, որ իմ սուբյեկտիվ կամ օբյեկտիվ կարծիքն է կոնկրետ իմ Գուրգինյան Աշոտի, որ այս հարթակը չի կարելի, չպետք է վերածել, թե 6%-ն է ավելի լավ փանկում, թե 4%-ը, 5%-ն է ավելի լավ, չգիտեմ, կարմիր գծերը պետք է վերացնել, թե չպետք է վերացնել, կամերաները, որոնք ոստիկանները թե են պետք է հանել, թե չէ, իսկ միգուցե ավելի լավ ծրագիր կան, դրանպես կային հանենք և բացարձակ կարելի է գրել, միգուցե տաքսի վարորդների 90%-ը մեզ ընտրեն, որտեղ մենք առաջարկում ենք գային ընդհանրապես հանել, գայի թող չլինի, ով ուզում է, ոնց ուզում է թող քշի և կարգականները տուգանքներ չեն լինելու։ Հենց այդ պատճառով է նաև, որ եկեք մեկ ճշմարտության նաև, մեր ծրագրերի ժողովրդի 90%-ը մեր ծրագրերը չի կարդում, չի պատում, չի կարդում, որտեղ նույնն ենք գրում, բոլորս հայրենասեր ենք, բոլորս ուզում ենք, որ ամեն ինչ լավ լինի, ծրագրերը տպում ենք մենակ նրա համար, որովհետև քարոզարշավ է մեծ հաշվով և պետք է ունենաս այդ ծրագիրը անպայման, ցավոք սրտի։ Բայց ինչի ենք ասել այս վիճակին։ Ինչի է ժողովրդի մոտ ընդրական գործընթացների նկատմամբ այսպեսի անհավատություն հասել մինչև այսօր։ Ինչի է այսօր այս միկրոֆոններից չվախենալով մեր ժողովուրդը ոչ թե սարերում, գյուղերում, այլ Երևանի կենտրոնում առանց դեմքը թաքցնելու խոսում են դրակաշարքի մասին և ասում են, ով իշքան շատ տա, նրան կընտրեմ։ Եթե սա գերակշռող է մեր, այսպես ասած, համակարգի մեջ, ինչի ենք մենք այստեղ խոսում 6%-ից, 5%-ից, դրա համար պետք է խոսեն տնտեսագետները, ես տնտեսագետ չեմ։ Կան տնտեսագետներ, որոնք շատ ավելի խելացի ձևով, հիմնավորված ձևով կասեն, բանկի ինչ պիտի անի, ազատ գոտին պետք է տպեջ, ուղղակի տնտեսագետի համար իմ խորին համոզման պետք է պայման ստեղծել, պետք է հետաքրքիր և արդար երկիր ստեղծել, որ ինքը իմանա, որ այստեղ արդեն կա արդարություն, դատական համակարգը մի տեղից չի նշանակվում, որ այդ մի տեղից ինչպիսի հրաման կնա, դատա որ այդպիսի որոշում կկայացնի, ես չգիտեմ, նորից չկրկնվելու համար ասեմ, այսինքն մենք մեր համոզմամբ, որ նաև դուք չեք, հնարավոր է, որ չեք կիսում, ստեղծել ենք հիմքերի հիմքը, այսինքն սահմանադրությունը և երկրի պետական կառավարման մեջ մտցրել ենք հեղափոխական փոփոխություններ, որը կտեսնենք մենք ապրիլի 2-ից հետո, ընդդիմությունն էլ կզգա, որ ինքը ուժ ունի և որևէ մեկը չի կարող ասել, ես հաղթել եմ, ես մենաշնոր ունեմ և կառավարելու, և օրենք գրելու, և տնտեսության մեջ մտնելու, և առողջապահության մեջ մտնելու, և դատական համակարգի մեջ մտնելու։ Իմ քույրին համոզվում սա է ամեն ինչի լուսման մեխանիզմը։ Շնորհակալ եմ, պարոն Գուրգինյան, խնդրեմ, Սոֆիա, մինչև ձեր խոսքը, ուղղակի այսպես ձեր խոսքի հետ կապված, որ ասեցիք, ինչու է այսպես, որ մարդիկ, ուրեմն օրը ցերեկով ասում են, ով ընտրակաշարտա կամ չտա, դա նաև նրանից է, որ այդ ձեր ասած գրված ծրագրերը մինչև այսօր չեն իրագործվել, պարոն Գուրգինյան, նույն հանրապետական կուսակցությունը, որ եկավ 10 տարի առաջ մոտավորապես իշխանության, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, նշվեցին 4 մեգապրոյեկտներ, որոնցից ոչ մեկը չիրագործվեց Հայաստանում, եւ այլ եւ այլ, նշվեց գործազրկության կրճատում, նշվեց տնտեսության աճ, եթե 7% տնտեսական աճի կառավարությունը փոխվում է, երկու կառավարություն փոխվեց, անցած տարվա տնտեսական աճը 0.6% է կազմել, 0.5% է կազմել, ինչու կառավարման ոչ էֆեկտիվ կառավարման շնորհիվ, նաև ես չեմ կարող պատասխանել այդ հարցերին, ինչուներին կպատասխանեն քաղաքական գործիչները, խնդրեմ,
Ես արձանագրում եմ։ Շատ ուրախ եմ, որ այս ամեն ինչի մասին խոսում է, օրենսդրական փոփոխություններ, արդարադատություն եւ այլն եւ այլն, եթե հարցը ուղղվել էր տնտեսական ոլորտին, բնականաբար բոլորս տնտեսական ոլորտի առաջարկներ, հա, արեցինք, եւ եթե մենք փորձենք ծրագրեր, այն նույն ներդրումային ծրագրերը, եթե մենք գնում ենք բանակցությունների ներդրումներ ենք բերում եւ այլն եւ այլն, եթե բնականաբար չլինի օրենսդրական փոփոխություններ եւ մեր արդարադատությունը փոփոխության չի ենթարկվի, ոչ մի ներդրողը չի գալու։ Այսինքն, այստեղ զուտ տրամաբանական է ու ոչ մեկս մեկս մյուսից, սա Հռոմ Պապից կաթոլիկ չի Երևան, բնական է, որ պետք է օրենսդրական փոփոխությունները միանշանակ լինեն, որպեսզի տնտեսական աճն էլ լինի։ Մենք մեկս մյուսից ոչ թե խելացի պիտի թվանք Երևան, այլ հասկանանք, որ միանշանակ բոլոր ուղղություններով պետք է փոփոխություն լինի զարգացման համար։ Մեկ ոլորտ չեն կարող վերցնենք զուտ գյուղատնտեսություն, եթե չկա փոփոխություններ օրենսդրական գյուղատնտեսություն զարգացման, եթե չկա որոշակի հարկային կամ հենց նույն բանկային արտոնություններ, անասնապահություն, իհարկե չի կարող միանշանակ բոլոր ուղղությունները, որովհետև մենք ունենք բոլոր ոլորտներում հիմնախնդիրներ, ոչ դե խնդիր, այլ հիմնախնդիր, եւ այստեղ պետք է գնանք համամ այսպես massայական նույն ապակենտրոնացման խնդիրը, այսինքն Երևան քաղաքը դարձել է առանձին պետություն, մարզերը առանձին են գործում, մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի, չգիտի մեկը մյուսի խնդիրները, անգամ բնակչություն չգիտի, եթե Շիրակի չի եւ չի գնում Երևան կամ Տավուշի մարզի չի եւ չի գալիս Շիրակ, առհասարակ ոչ մի խնդրի մասին չի խոսում։ Այս ամեն ինչը պետք է բերի իրական տնտեսության զարգացմանը ու ծրագրերում կա, ես կարծում եմ, որ ամեն մի դաշինք եւ կուսակցություն իրենք էլ իրենց գործունեությամբ ցույց են տվել, որքան են խոսում եւ որքան են գործում։ Շնորհակալ եմ, արդեն ասում ենք կառավարվող դեմոկրատիայի սկզբունքին, դա հարցեր պատասխաններն է։ Խնդրեմ, ներկայացեք ուղեք ձեր հարցը։ Նշում են դա գրեթե 99% հարցվածները։ Ընտրակաշարքի պահանջ հա առանց դեմք թաքցնելու, գումարի չափ նույնիսկ նշելու, ի վերջո սա ինչու է բերելու, ինչ է կանելու, ինչպես է փորձելու դուք գյումրեցիներից վստահության քվեստ ստանալ, ամեն մեկ կուսակցություն հա տարբեր խոստումներ տվել, այլ եւ չիրականացված մնացած ծրագրերը անցել սեղանների վրա, որը բնականաբար բերում է ընդհանուր անտարբերությամբ։ Ինչ եք դուք անելու, որպեսզի այդ վստահությունը քվեստ ստանալ գյումրեցիներից։ Ձեզ շատ դժվար գործ է սպասում։ Ձեր նկատուն եմ հարցը բոլորին է ուղված։ Եղավ, ընդրեմ։ Քանի որ խնդրեմ, ձեր ելույթից էր հարցը, դուք էլ սկսեք։ Համաձայն եմ, նորից չկրկնվեմ, էսի չարիք է, էսի շատ ավելի լուրջ կամ նույն չափ լուրջ մարդահրավեր է, ոնց որ թշնամին խրամատի մյուս կողմում, էս անտարբերությունը և էս ընդրակաշարքների, չգիտեմ, խայդարագությունը, որովհետև այսօր մենք գործի բերումով, այսպես ասած, գնում ենք Քարոզի, մենք տեսնում ենք, որ գյուղաբնակ ժողովուրդ են կամ ինչ, ասում են փող բերողներն են եկե, թե ուղագի եւ այլն, եթե փող բերողներն են եկե, կոնկրետ անձնագրեր են ուզում, գումարի չափ բավականին հետաքրքրությամբ ժողովուրդը դուրս է գալիս, եթե պետք է խոսես այս պաշտպաններից, մեծ դժվարությամբ էս աուդիտորիա հավաքում, ցավոք սրտի, կուսակցությունները չունեն մեխանիզմ եւ իրավունք էլ չունեն եւ իրենց գործառույթների մեջ էլ չի մտնում իրավաբանություն անել կամ ոստիկանություն անել։ Եվ մենք փորձել, մենք առաջինը, կոնկրետ մենք, մեր օրինագով պետք է ցույց տանք, որևէ մեկը տաշնակցությունը չի կարող մեղադրել ընդրակաշատ բաժանելու մեջ, չի կարող փաստ չունի, չի էլ կարողանալու, ամենավատ կանխորոշված պրոգնոզի դեպքում մենք չենք գնալու մեր ժողովրդին ստորացնելու, մենք չենք գնելու իր ձայնը կյանքում, ուղղակի անելու ենք այն, ինչ որ հիմա փորձում ենք անել, այսինքն քարոզ անել, համոզել, խոսել, դե հիմա ով է մեղավոր դրա մեջ, պետք է, դա մեր աղետն է, և պետք է հիմա փորձել ժողովրդին ասել, համոզել, խնդրել, որ չգնան դրան։ Ես չեմ ընդունում այն, որ գնացեք փողը վերցրեք, ուրիշին դրեք, սա սխալ է,
սա հստակ սխալ է եւ փող բաժանողը մեզանից ավելի հիմար չի, ով էս մեխանիզմը ստեղծել է։ Նա շատ լավ գիտի, որ իրեն ծախսած գումարի 70% ամեն դեպքում արտարեցնում է իրան։ Հոգեբանական խնդիր կա, եւ դու փող ես վերցնում եւ մենակ հայտնվում ես այդ շիրմայի հետեւը, վերջին ռոպեին ասում ես թե լավ է, միսօր ես կուղինան աշուտը չփրկվեց։ Կան ես փողը նախ վերցել եմ, ընդրեմ գնամ։ Պետք է բռնել այդ փող բաժանողի ձեռքը ձեր օգնությամբ։ Մենք փառք Աստծո այսօր ունենք անկախ լրատվամիջոցներ։ Մենք քաղաքացիական հասարակության օգնությամբ, այս ամեն ինչի աղմուկը շատ մեծացնելու օգնությամբ, խայդառակ անելու փող բաժանողին, որովհետև իրանք դեմագոգ են, իրանք գնում են սեփական ժողովրդին, ստորացնում են, հետո խոսում են մեզ-մեզ բաներից։ Շնորհակալ եմ, ով կցանկանում հարցի վերաբերյալ։ Ուրեմն նախ ինչ ես մի փոքր անդրադառնամ այդ նախորդ հարցին։ Ուրեմն մեր ծրագիրը, ներկայացված ծրագիրը, ուրեմն պոպուլիստական ոչ մի բան չպարունակում ու չի ասում, որ վաղը մենք ապրելու ենք, հարուստ ենք լինելու։ Ասում են դամենը մեկ բան, մենք հնարավորություն ենք ստեղծելու, դուք աշխատեք, որպեսզի հարստանաք։ Ուրեմն ինչ վերաբերվում է արդոնություններին, ես արդոնությունների կողմնակից չեմ, բայց արդոնությունների զսպանակման հրաշալի մեխանիզմներ կան, արդոնություններն էլ են պետք, երևի թե տնտեսագետները, որ մտածի օգտագործում են, իզուր տեղը չէ։ Դրա համար մենք ծրագիր ենք առաջարկել, ինչ մեր սա բանի մեջ կա, ծրագրի, թե ինչպես պետք է զսպանակել, որ ուրեմն եկամտա հարգի մասնաբաժին պետք է գնա ըստ գրանցման վայրի։ Եվ եթե անգամ իսկ գյումրեցիներ աշխատում են Երևանում, եկամտա հարգի մասնաբաժինը ինչքան որ լինելու է, 50% 20% կաշվեն։ Սկզբունքն է կարևոր, որ պետք է դեպի, պետք է գա Գյումրի, Գյումրիում կավելանա այդ հարգը, այդ չեն կարողանա ծախսել, Գյումրիի ունեցած գումարը թող կառավարությունը տանի, օգտագործի ինչ-որ բան, հետո վերադարձնելու պայմանով։ Սա անպայմանորեն միանգամից է զարգացնել պերիֆերիան, միանգամից, որտեղ որ գումարը եղավ, նրա հետևից կգնա մնացած ամեն ինչը, փողոցներն է կսարկվեն, ուրեմն տները կկառուցվեն, կարիքներն էլ, իր կարիքն էլ կհոգա Գյումրեցին, եթե ունենա իր ձեռքի տակ փող, ուրեմն դե հիմա ես քեզ ասում եմ, կա, ընտրիր և փորձիր, եթե չես ընտրում, ուղղակի մնում է, որ հայտարարություն անես, սա մեկ, երկրորդը, ուրեմն այն ինչ վերաբերվում է մեր ընտրության բանին, գյուղերում որ ջերիկի նկատի գնից տանգ է, ճիշտ է, բոլորն է գիտեն, բայց մեկը կա, որ առաջարկի ինչ անել, մենք ասում ենք արդադրությունը տեղափոխել գյուղ, այսինքն եթե մենք հեռուստատեսությամբ տեսնում ենք, որ մարդը ապու պապերից բռնցրած գինի ունի տակառում դրած, չի վաճառվել, ժառանգությամբ եկել է, հիմա ինքն է վաճառում, պանիրը դրած է 100 տարվա պանիր, միսն է կախված, գյուղացին պետք է կախված չլինի բնամտերքի արագ քայքայման պրոբլեմից, որը նրան ստիպում է քաղաքային վերամշակողը կամ խոշոր վերամշակողը ավելի էժան գնով վաճառել իրեն իր ունեցած ապրանքը, գյուղացին իր կատը կվերամշակի, կդարձին է հրաշալի պանիր կամ չգիտեմ ինչ, հետո կհանի շուկա, շուկայում կվաճառեն շուկայական գնով, կգնեն, կդնեն, կուդեն, կխմեն, ինչքան դա մնացած գոյ, չէ, կմթերված կմնա իրեն մոտ անբարում, այսինքն դա կլինի իր ներդրումը, իր ունեցած գումարը, որը որ մենք սովոր ենք, որ դա պետք է լինի միայն գումարի տեսքով եւ գնա, հուսով ենք, որ սա նույնպես կանի։ Ինչ վերաբերվում է ուրեմն ընդդրությունները այդ կարգին, ուրեմն այս կարգը ով է ստեղծել, անունով ինչպես է եղել, սա առանձին խնդիր է, բայց իրոք այսօր շուկայում կա դա, ոչ մեկը չի շխտում, այս կարգը վերանալու է մենակ մի ժամանակ, երբ որ մեր ազգաբնակչությունը աղքատությունից կանցնի հարստացման, ուրիշ ճանապար գոյություն չունի, երբ մեր ազգաբնակչությունը կախված չեղավ 5, 10, 20,000 դրամից, նա երբեք չի գնա արգև վաճարկի, դրա համար պետք է պայման առաջ երտին ստեղծել, որ ժողովուրդը հարստանա, սա մեկ, երկրորդը այն ինչ վերաբերվում է դրա բարոյական կողմին, որ ասում եք, որ ծրագրերը չեն կարտում եւ այլն եւ այլն, ուրեմն ծրագրերը բոլորը չպետք է կարտան, սա միանշանակ է, ծրագրերը քննարկելու են, կարտալու են մարդիկ, ովքեր
ուրեմն գիտակեն, կարտալու են մարդիկ, ովքեր ունեն հետաքրքրություն քաղաքական, կարտալու են մարդիկ, ովքեր որ կոչված են այդ գործին, կարտալու են նաև մարդիկ, ովքեր որ պրոպագանդելու են դա։ Դա ընդհանուր առմամբ աշխարհում կազմազգաբնակության 5%-ը։ Մեր մոտ ինչ ուզում եք 100%-ը լինեն այդպեսին։ Չի կարող, դրա համար եթե բոլորը կարտային, միկրոֆոնը, մեդիան, լրատվությունը, այս քարոզարշավը, որ մենք գնում ենք, հա, ինչ ենք անում, վերարտադրում ենք ավելի հասկանալի լեզվան կազմամբ, ձևով, որ մեկը հասկանա, փողոցում հասկանան, գործի տեղը հասկանան, որ մնացածները, եւ այդպես շարունակվի։ Սա էլ իրեն հերթին, եւ երրորդը, այն բարոյական մթնոլորտը, որ կա մեր մոտ, մենք ինքներս էլ ենք մեղավոր։ Ինչի՞ եք անընդհատ դրա մասին խոսում, որ դրա դեմն առնել հնարավոր չի։ Շատ էլ լավ հնարավոր է, լավ ասի պարոն Կողոյան, բոլորը թողորինակ ծառա են։ Մի տվեք, մի վերցրեք եւ տեսեք, որ ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ, ընդհանրապես։ Նախ մի երկու արձագանք նախորդ հարցերին քննարկման։ Այսպես է, մեր երկրում ինչն է պատճառը, որ կատը ջրի կնի ծեժանը, այսինքն այսպես ասեմ, ավելի ճիշտ կլինի, այն աբրանքը, որը վաճառվում է, թանգ է, այն աբրանքը, որը քնվում է, էժան է, սա մենաշնորներն է, մենաշնորային այս մեր տնտեսությունը, որը գտնվում է մի քանի ընտանիքների ձեռքում, ամբողջ տնտեսությունը, սա է պատճառը մեր երկրում գների այսպես վայրի վերումներին։ Եթե չլիներ մենաշնորը, գները շուկայական կլինեին համապատասխան ըստ պահանջարկի եւ ըստ առաջարկի, բայց մեր մոտ գոյություն ունի մենաշնոր, դրա համար էլ բոլոր գները աննորմալ են եւ գնվող գնումների գները եւ վաճարկի գները։ Մյուս հարցի թերքի շուկայում մենաշնոր է։ Բա ինչ է։ Մի քանի խոշոր ձեռնարկություններ են, որը ամբողջ Շիրակի մարզից հավաքում կատը տանում հասցնում են Երևան, այնտեղ արդադրում են, հետո նորից արդադրանքը հետ է գալիս, մեր խանութներում վաճառվում է։ Մի քանի խոշոր ձեռնարկություններ են, փոքր ձեռնարկությունները, որոնք կարող էին ստեղծվել տարբեր գյուղերում, տարբեր շրջաններում, այսօր մրցունակ չեն այդ խոշոր մենաշնորային ձեռնարկությունների հետ։ Մյուս խնդիրը, ես չեմ գտնում, որ մեր երկրի այս վատ պայմանները, տնտեսության անգումը, մենաշնորները և մյուսը սահմանադրության պատճառով էր, կամ երկրի համակարգի պատճառով էր, նախագահական է, խորհրդարանական է, կիսանախագահական է, սրանից չի կախված երկրի զարգացումը, երկրի զարգացումը կախված է իշխող կուսակցության քաղաքական կամքից։ Մենք բազմատիվ օրինակներ ունենք, և նախագահականի շատ լավ օրինակ, և խորհրդարանական շատ լավ օրինակ, աշխարհի խոշոր զարգացած դեմոկրատական ժողովրդավարական երկրներ են նախագահական մոդելով, սա չէ կարևորը։ Եվ երկրորդ, ես որպես բնագիչ, որպես քաղաքացի հիասթափված եմ այս սահմանադրությունով, ինչու համար, որտեղ մեզ ներկայացվում էր, որ մենք վերջապես անցնելու ենք խորհրդարանական ընտրությունների և մեծամասնական համամասնական կարգով ընտրությունները ընտանալու։ Ես ինքս իմ մեջ կողմ եմ սրան և կողմ էի մինչև այդ, բայց փաստորեն դուրս եկա ես խաբված մեծամասնականի, փոքրամաս համամասնականի անվան տակ մեզ սղացրեցին մի օրենք, որտեղ 100% մեծամասնական ընտրություններ են։ Ինչ համամասնականի մասին ենք խոսում, երբ որ բոլոր կուսակցությունների կամ դաշինքների ձայները ապահովում են տեղում անձի, կոնկրետ անձը ապահովում է այդ ձայները։ Ես այդտեղ մեծամասնական չեմ տեսնում, ես իմ անձնական կարծիքն է, և ես այս առումով ինձ խաբված եմ զգում։ Սատենիկի հարցի վերաբերյալ, չգիտեմ ինչ կարելի ասել, սրան ցավ ասել, ողբերգություն ասել, այս ինչ որ կադարվում է, բայց փաստը փաստ է, որ այս արադավոր երևույթը այս ընդրակարգի պատճառով էլ ավելի խորացվեց, մինչև այդ էլ կարել ընդրակաշարկը, մյուսը, բայց կային երկու կողմ, իշխանական թև կար և ընդդիմության թև կար, ուժեղ երկու խոշոր
կենտրոններ կային, որը դուրս էին գալիս նրա պայքարի, թե ազգային ժողովի, թե ասենք տեղական ինքնակառավարման, այստեղ նրա կաշառքը այդքան տարածված չէր այն ժամանակներ, այսինքն մինչև չգա հեդինը չի հիշվի, առաջինը հիմա այստեղ է, այստեղ սարսափել խաղի մեջ են մտած բոլոր մարզերում, անել խաղի մեջ են մտած բոլոր խոշոր խաղացողները, տարբեր կուսակցություններով հանդես գալով ել բոլոր խոշոր խաղացողները, որոնք եղանակ են ստեղծել միշտ, մասնակցել են ընտրությունների, նրա զանգվածներ ունեն, բոլորը միասին մտել են խաղի դաշտ, և ներկուսակցական պայքարը էլ ավելի սերեց ընդրա կաշարկ առաջարգելու խնդիրը, և նաև այս համակարգը, որ ընդունվեց, նաև խտանեց, որ այդ արադավոր երևույթը էլ ավելի խորացված երևա, բայց ես լիահույս եմ, որ արդեն նկատում եմ, ես նկատում եմ, գուցե սխալվում եմ, ժողովրդի մեջ փոփոխություն եմ նկատում մտածելակերպին, սկզբի աժոտաժը որ կար, բոլորը մոռացել էին ընդրությունը ինչ բան է, միայն ցուցակ գրվելու տեղերն էին մանկալիս, այսպես արդեն անջատված աշխարից կդրված, միայն հիմի կամաց-կամաց ստապվելու բանկա, համենայն դեպս որոշ խավերի մոտ այդ ստապվելու պրոցեսը զգացվում է, որ ինչ-որ իրենց թափ են տվել, ես ինչ ենք անում, ես լիահույս եմ, որ մեր ժողովուրդը իր խոսքը կասի։ Պատկերը մի փոքր այլև մարզի հենց գյուղերում, գյուղական համայնքներում, երբ որ ամեն օր մտնում եմ Քարոզարշավի, հենց տեսնում են ելքդաշինք, միանգամից ասում են, հա աղջիկ ջան, դուք փող չեք բաժանում, այսինքն ձեր լսում են սիրով եւ այլն, բայց մեր անելիկը ոչ մի բան է, եւ իրենք առավել շատ սպասում են կուսակցություններին, դաշինքներին, ովքեր որ մարդկանց այժանացրել են այնքան, որ մարդը այլևս հույս հավատ չունի ինքն իր նկատմամբ, ինքը չգիտի, որ ինքն է տերը, ոչ թե իրեն, թվում է, որ պետք է գան իր ձայնը առնեն ու անեն, ասում է հիմնական մարդկանց խոսքը հետևյալն է, մեկ է իրենք են անելու, են ինչ ուզեն, և իմ ձայնը ոչ մի ձևով հաշվի չի առնվում, սա այնքան է արմատացվել մեր իշխող կուսակցությունների կողմից մարդկանց մեջ, որ այսօր մեզ համար շատ բարդ է արմատախիլ հանել և մարդկանց հավատացնել, որ հենց իրենք են իրենց ձայնի տերը և իրենք են որոշողը, սա բավականին բարդ ճանապարհ է, սակայն ես խորհուրդ կտամ մարդկանց, որ նայեն ցանկացած կուսակցության և ցանկացած ռեյտինգային թեկնածուի անցած ճանապարհին, այսօր այն լրբերը սրբեր դարձածի կարգավիճակում եկել են, ամեն մեկը քարոզում են շատ գեղեցիկ ընթացք ճանապարհ, ամեն մեկը ունեք ձեր իշխանությունը, ամեն մեկը ունեք ձեր անցնելու ճանապարհը և անցնում եք, եթե այդ ճանապարհը անցել եք ոչ մակուր և յուրաքանչյուր օրը մարդկանց նվաստացնելով, մարդկանց ինքնագնահատականն ու իրավագիտակցությունն իջեցնելով, ապա վաղը դուք բացառապես չեք բարձրացնելու այդ իրավագիտակցությունը, որովհետև ձեզ ձեռք չի տալու դա, որովհետև էլի կառավարելի չի դառնալու մարդը, այնպես որ հենց իրենք պետք է գիտակցության գան և իրենք հաղթեն հենց այն մարդկանց, ովքեր որ գնում են և որական այդ գումարի չափը բարձրացնելով մարդկանց մեծ մրցակցություն են տալիս, անգամ գյուղերում են վիճակներ, որ իրենք են արդեն ասում, այս սրան մոտեցի, որովհետև ավելի շատ գումար է տալիս, նրան մոտեցի ավելի քիչ, և ամբողջ չափես արդեն դարձել է մի վիճակ, որ մարդը գնում է բացառապես իրեն վաճառելու, և սա անում են հենց մեր կուսակցությունները և հենց այն ռեյտինգային թեկնածուները, ովքեր որ մտել են այս խաղի մեջ, եթե այդքան բարոյականություն ունեն, ուրեմն թող այնքան արժևոր են, որ ոչ մի գին չսահմանվի ձայնի համար, որովհետև չկա մարդ, որի համար կարելի է սահմանել գումար, և այդ գումարը բացառապես անգին է, իսկ այդ չկա, ոչ մեկ չունի, այս գիտակցությամբ մոտենան հարցին։ Ուրեմն համակարգային լուրջ փոփոխությունները պետք դա միանշանագե, հետո ամենակարևորը, որ հոգեբանությունը ժողովրդի պետք փոխվի, լինելով մանկավարժ շատ դեմ եմ, որ բոլոր մանկավարժները, դպրոցի տնօրենները, մանկապարվեզի տնօրենները բոլորը դարել են հանրապետական, իսկ սա լրիվ նպաստում է նրան, որ հոգեպես ճնշում են ժողովրդին և փչացնում է, արադավորում է մադաղ սերունդը։ Շնորհակալություն, վերջին հարցը, որ ես կուղեի ձեզ, հարգելի գործընկերներ, դրանով սահմանափակենք և ավարտենք մեր քննարկումը, և կխնդրեմ կարճ, երկու րոպեի ընթացքում, ինքը որովհետև մեծ հարց չի, կարճ հարց է, և կակնկալեմ ամփոփ պատասխան, հարցը հետևյալն է, ամեն դեպքում 9 ուժեր են, որոնք մասնակցում են ընտրություններին, և
դժվար թե բոլորը մեծամասնություն ստանան, հա, հնարավոր չի։ Պլան այսպես ասած ան այնա, որ մարդ յուրաքանչյուր կուսակցություն ցանկանում է մեծամասնություն ստանալ, իշխանություն ունենալ։ Ձեր մեջ քննարկում եք պլան B-ն, այսպես ասած, որ հանկարծ չունեցաք մեծամասնություն, հա, ինչ եք անելու խորհրդարանում։ Ամեն դեպքում ժողովուրդը, մարդիկ, հասարակությունը, քաղաքացիները ոչ միայն պետք է պահանջեն իշխանությունից, այլ նաև պետք է պահանջեն ընդդիմությունից, որովհետև հակակշիռների մեխանիզմը հենց դրանով է էֆեկտիվ։ Ընդդիմությունը մինչև այսօր շատ հաճախ սահմանափակվել է միայն այսպես սուր քննադատությամբ ազգային ժողովում, բայց մենք նույն ձև չենք տեսել ընդդիմության ծրագրերի իրագործում։ Արդյոք ընդդիմությունը նախաձեռնություններով հանդես եկել է իր ծրագրերը իրագործելու համար, և այդ ծրագրերը իշխանով է հաջողել իրագործել, թե չէ, որտեղ պարլամենտը ամեն դեպքում հարթակ է, այնտեղ հնարավոր է լոբինգ իրականացնել, այնտեղ հնարավոր է անգամ կուլիսային պայմանավորվածությունների գալ ինչ-որ նախաձեռնություն առաջ տանելու համար։ Այդ ձեր մեջ քննարկում եք, ինչ եք անելու, եթե չկազմեցիք մեծամասնություն ու ունեցաք, չգիտեմ, 10%, 6%, 7% ազգային ժողովում, հա, նման քննարկումներ կան, և ինչ պատասխան ունեք ընտրողներին այդ առումով։ Խնդրեմ, ով կցանկանա։ Քննարկումներ մեր մոտ իհարկե կան, եթե մեծամասնություն չեղավ, արդեն պարզ կդառնա ընտրություններից հետո, թե իրականում ընդդիմություն այսօր խաղացողները կմնան ընդդիմություն, թե հերթական անգամ այսօր ընդդիմություն են ձայներ գողանալու համար, վաղը նորից կոալիցիա կկազմեն իշխող կուսակցության հետ, և նորից կգնան իշխանությունը հերթական անգամ կանդելու։ Այսինքն կախված կլինի, թե իրականում ովքեր են լինելու ընդդիմությունը, կլինի այդ ընդդիմությունը, թե նորից կմնա այդ մի քանի հոգին, և հնարավորություն կունենան արդեն իրենք այն փոքր հարցերը լուծեն, որոնք մինչ օրը սարել են, հա։ Իհարկե, միևնույն ժամանակ ես ինքս իմ անունից կարող եմ ասել, որ եթե մինչ օրս քաղաքականության մեջ չեմ եղել ու հասարակական քաղաքացիական հասարակության մեջ մեծ գործունեություն եմ ծավալել, ես պատրաստվում եմ, եթե չանցնեմ ընդդիմության արդեն պատգամավոր, ցանկացած պատգամավոր, ով ուզում է անցնի Շիրակի մարզից, կոպիտ ասեմ, հա, այն կոկորդից բռնած պետք է աշխատացնեմ, որպեսզի եթե վերցնում է պարտականությունները և ինքը չի բարձրաձայնում ազգային ժողովում Շիրակցու խնդիրը, ապա ինքը պարտավոր է հենց բոլորիս փոխարեն, եթե ձայն է գնա, եթե գողացել է ձայներ, եթե ինչ-որ բաներ, ուրեմն պարտավոր է բոլորիս փոխարեն աշխատել, եթե ոչ, ուրեմն թող զիջի մանդատ այն մարդուն, ով կաշխատի։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Նախ, եթե ձայն գնելով կամ գողանալով են պատգամավոր դառնալ, ուզում եք կոգորտից բռնեք, ուզում եք որտեղից ուզում եք բռնեք, չի աշխատի, սա իմիջայլոց։ Երկրորդը, մենք մեծ ես պատասխանատվությամբ և հպարտությամբ նույնիսկ ասում եմ, որ եղել ենք հիմնական են ուժը, որը աբահովել է բոլոր քաղաքական ուժերին, ընդամենը փորձեք, ճանաչեք և 5%-ը անցեք պարլամենտ։ Այդ ժամանակ դուք չեք լինի նախորդ պարլամենտի 5%-ը ընդամենը հաղթարած այն ուժի պես, որը կարող է 5 հոգով կամ 4 հոգով կամ մի քանի հոգի խմպակցությամբ նստել և որևէ բան, որևէ գործոն չունենալ փոփոխությունների կամ օրենքներ առաջարկելու մեջ։ Ունենալու եք շատ հստակ գործոններ, որովհետև ցանկացած երկրի և ընդհանրապես pedagogical-ը վերաբերող որոշում ասնելու է որակյալ մեծամասնությամբ և որևէ մեծամասնություն կազմած ուշ, որակյալ մեծամասնություն մենակ ինքն իրենով արդեն չի կարողանալու սա անել։ Սա ընդդիմությանը տված մեծ և լուրջ առավելություն, որը մենք կտեսնենք ապրիլի 2-ից հետո։ Կարևորը շեմը հաղթահարելն է։ Կոնկրետ տաշնակության պարագայում մեր գերխնդիրն է ունենալ այնքան ներկայություն, որ այս փոփոխությունները դարձնել անշերջելի։ Շնորհակալություն, խնդրեմ։ Կարծում եմ Ծառուգյան Դաշինքը այդ խնդիրը չունի ժողովրդի վստահության, որովհետև և իրեն կորզնեության տասկում, քանի որ Ծառուգյան Դաշինքի առանցքում Բարկավայաց Հայաստան կուսակցությունն է, իսկ Բարկավայաց Հայաստան կուսակցությունը երբևիցե ժողովրդին չի խաբել և չի էլ խաբելու։ Մենք այդ խնդիրը չունենք ժողովրդի վստահությամբ, որովհետև այսօր նույնիսկ հանդիպումները ցույց են տալիս, որ իսկապես ժողովուրդը վստահելու է Ծառուգյան Դաշինքին, և Ծառուգյան Դաշինքից ընտրված պատգամավորները անպայման իրենց վրա դրված պարտականությունները կապված և օրենսդրական աշխատանքի և խնդիրների բարձրացման, խնդիրների ուրեմն հետևողական լինելու, լուծումներ պահանջելու անպայման իրենք կանան։
Շնորհակալեմ։ Ինչ վերաբերում է ծառուկյան դաշինքի եւ Բարգավաճ Հայաստանի հետ կապված, զուտ ուղղակի հիշեցնեմ, նաեւ կոալիցիոնը այստեղ ուրիշ ուժեր էլ կային, նախկին կոալիցիայի մասին է խոսքը, երբ որ հայտարարեցին այդ 4 մեգա պրոյեկտները Սերժ Սարգսյանի ժամանակ, ծառուկյան դաշինքը նկատում եմ Բարգավաճ Հայաստանի եւս իշխանությունը, այդ 4 մեգա պրոյեկտները չեն կատարվել։ Խնդրեմ։ Նախ դեռ իմ կարծիքով շուտ է քննարկել, թե որ անցնենք, որ չանցնենք, ինչ ենք անելու։ Որ անցնենք, ուրեմն ինչ չափով անցանք այդ ժամանակ, կմտածենք, որ չանցանք արդեն ինչ կանենք։ Համենայն դեպս, եթե չենք անցնելու, ես նորից զբաղվելու եմ քաղաքականությամբ, մեր կուսակցությունը եւս։ Եթե անցնենք էլ ինչ չափով, ես չեմ ասում չանցնենք, ինքդ ունեմ փոքրամասնություն կազմել։ Եթե փոքրամասնությամբ էլ անցանք, աշխատելու ենք, անենք այն, ինչ որ մեր հնարավորության սահմաններում է, եւ մտածենք ինչպես անել, որպեսզի կարողանանք հաջորդ անգամ ավելի լուրջ կարողություններով հանդես գան։ Իսկ ո՞մ է ցանկացած քաղաքական կուսակցության կամ ուժի բանն է լինելու։ Դա արդեն կերևա, արդեն ապրիլ 2-ից հետո է բոլորիս հաջողություն։ Մենք մեր դաշինքը արդեն բազմիցս հայտարարել է, որ մենք եթե փոքրամասնություն կազմենք ազգային ժողովում, մենք կաշխատենք համախմբել ընդդիմադիր մյուս ուժերին առավելագույն ուժ ստանալու համար, լուծումների վրա ազդեցություն ունենալու համար, բայց եթե դա էլ չի ստացվի, մենք եթե հաղթահարենք շեմը, ունենանք 4-5 փոքր խմբակցություն, նորից պայքարելու ենք համակարգի դեմ, մենք հայտարարել ենք հանրապետական կուսակցության հետ չենք տեսնում ոչ մի սահման համագործակցելու, միանալու, աջակցելու չենք տեսնում, մենք գնում ենք, եթե փոքր խմբակցություն ենք, ընդդիմադիր ենք, եթե հաջողվի համախմբել խորհրդարան անցած մյուս ընդդիմադիրներին, համախմբել եւ ստեղծել լայն կոալիցիա, իհարկե կպայքարենք որոշումների վրա ավելի ռեալ ազդեցություն ունենալու համար։ Ասեմ ջան, համոզված եմ, որ համակարգելի լինելու է։ Մենք, քանի որ արմատական ընդդիմադիր ենք եւ 2008 թվականից էլ որպես ընդդիմադիր, այո, ընդդիմադիրի դիրքերից ենք եղել եւ երբեւե իշխանության մաս չենք կազմել, դրա համար էլ գտնում եմ, որ եթե հանկարծ չայտնվենք Պարլամենտում, մենք կշարունակենք լինել ընդդիմադիր։ Եվ մեր գործը կշարունակենք։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Ինձ մնում է հիշեցնել, որ այսօր Գյումրիում ասպարեզակումբի սրահում մեդիակենտրոնի եւ ասպարեզակումբի ջանքերով կազմակերպվեց այս քննարկումը։ Շնորհակալ եմ ձեզ նաեւ պարոն Մարտիրոսյան, որ աջակցեցիք քննարկման կազմակերպման համար, եւ տեղեկացնեմ, որ մեր քննարկման բանախոսներն էին Վարդևան Գրիգորյանը, Աշոտ Կուրգինյանը, Սոֆիա Հովսեփյանը, Հովանես Ասոյանը, Արթուր Պողոսյանը, Ժաննա Ժամակոչյանը եւ Համլետ Սարուխանյանը պետք է լիներ, բայց այդպես էլ չմիացավ մեզ։ Շնորհակալ եմ ձեզ, միշտ նոր հանդիպում, հաջողություն։